Սերները ասերու անդրծումները առավել առաքելական պաշտոնի, առաքելական կանչման, կոչի, ակնարկների շեշտադրության են ավելի աչքի ընկնում և հատկապես առաջին ավետարանը, որտեղ խոսվում է Մատթեոս մաքսավորի առաքյալ կանչվելու մասին, մեզ ավելի այսպես ցայտուն է երևում, թե Քրիստոս չընտրեց այս աշխարհի հարուստներին, այս աշխարհի ազնվականներին և ուժեղներին չընտրեց, գիտուններին չընտրեց, այլ պարզ մարդու, ավելին ասեմ, մեղավոր մարդու ընտրեց, ավելին ասեմ, ժողովրդի կողմից անարգված հաճախ երրորդ կամ չորրորդ տեսակ, որ համարվող մարդկանց ընտրեց, որը պիտի հետո Պողոս Առաքյալը շատ ավելի գեղեցիկ կերպով սահմանի, որ Աստծո հիմարն ավելի իմաստուն է, քան այս աշխարհի իմաստունը. Աստծո անունն իր վրա վերցրած Աստծուն հավատացող մարդ ավելի ազնվական է, քան ամենամեծ այդպես թագավորական հայտնի հին ազնվական տոհմին պատկանողը. Աստծուն ապավինողն ավելի զորավոր է, քան աշխարհի ցանկացած աշխարհակալ իշխան։ Եվ ասում է, Աստված ընտրեց այս աշխարհի հիմարներին, որպեսզի ամաչեցնի այս աշխարհի իմաստուններին, ընտրեց այս աշխարհի տկարներին, որպեսզի ամաչեցնի հզորներին, և այդպես շարունակ, կարող ենք անգամ այս շարքը միտքը հասկանալով երկար շարադրել։ Եվ ըստակ ասած, ես եկա արդարների չկանչելու, այլ մեղավորների մատաշխարհի։ Բյուր ժիշկ է պետ, ոչ թե առողջին, այլ հիվանդի։ Հիմա այս ընդհանուր ընթերցվածի մեջ կուզենամ ուղղակի մեզ կարճ, քանի որ պիտի խոսենք կոչը բերել մեզ։ Քրիստոս Մատթեոս տեսնելով մաքսավորին իր գործի վրա, մաքսատանը իր մաքսավորության գործին, ասում է արի իմ հետևից, և սա թողնում է ամեն բան և իր հետևից է գնում։ Շատ կարևոր հատված է սա, որովհետև Քրիստոսի այս կոչը ոչ թե Մատթեոսին է, այլ ցանկացած քրիստոնյա մարդուն է, ճիշտ նրանը, որ ուզում է քրիստոնյա դառնալ, նրանը, որ փնտրտուքի մեջ է, ավելին նա, ով որ գուցե շատերից արհամարված է, շատերից մեղավոր կոչված է, շատերից տեսակով չգիտեմ որերորդ համարվածն է, հենց իրեն ուղված և դուրս է գալիս, որ ամեն ընկածի կոչ է, ուզում ես ոտքի ելնել, արի իմ հետևից, ամեն աղքատի, ուզում ես իրական հարուստ լինել, արի իմ հետևից, ամեն մի թույլի, ուզում ես իրական հզոր լինել, արի իմ հետևից, ամեն մի ոչ տոհմիկի, ուզում ես թագավորի զավակ կոչվել, արի իմ հետևից, այսպես, սա հիվանդ ես, ուզում ես առողջ լինել, արի իմ հետևից, և ես արի իմ հետևիցը բազմապատկվում է հազարավոր բերաններով, որոնք ասում են արի Քրիստոսի հետևից։ Եվ նայեք, երբ ասաց Մատթեոսը երկար չսպասեցնել չտվեց, չասեց հիմա չէ, հետո, երբ փոքր ենք ասում ենք մեծանանք նոր, սովորում ենք ասենք ավարտում ենք հետո, դեռ երիտասարդական ավյունով ենք ասում ենք դե պսակվենք նոր, ամուսնացանք ասում ենք դե երեխաները մեծանան նոր, աշխատավարձս բարձրանան նոր, արձակուրդները վերջանան կամ սկսվեն նոր, կարունը ավարտվի կամ ամառը գա կամ չգիտեմ ես, այսինքն մենք անընդհատ ինչ-որ մի ժամանակաշրջան գնում ենք, որտեղ ասում ենք չէ, մենք լուրջ ենք, բայց հիմա չէ, նոր։ Եվ այդպես երբ գալիս է, մենք տեսնում ենք, որ ամեն մի տարիք իր պատճառաբանությունն ունի, ամեն մի իրավիճակ իր պատճառաբանությունն ունի։ Եվ այո, այնտեղ էլ ինչքան անգամ մենք կարող ենք ասել հետո, հետո, ու կարող գերեզմանի վրա գրված լինի, այդպես էլ ուզեցավ չարեց, վազեց չհասավ, ուզեցավ բռնել, այդպես էլ չկարողացավ։ Եվ հետևաբար Մատթեոսից սովորելիք ունենք մենք, բոլոր առաքյալներից սովորելիք ունենք, առաջին էտապի գոնե համար նաև, ինքը ամեն ինչ թողեց և գնաց իր հետևից, իսկ այդ թողնելը դժվար է, ձեզանից ամեն մեկը ձեր կյանքի մեջ որևէ բան թողնելու կոչված է, մեզանից ամեն մեկը, եկեղեցի գալու համար տունն ենք թողնում, գալիս ենք եկեղեցի, չէ, հաճախ մարդ կա աշխատավայրն է թողնում, ընկերական միջավայրն է թողնում, խնջույքի սեղանն է թողնում, չգիտեմ ինչերն է թողնում, հազար մի բան է։ Եվ հիմա հատկապես, եթե մենք ամենօրյա մեր կյանքը կերակրող միջավայրն ենք թողնում, դա դժվար է,
Ասում ենք, բայց դրա դիմաց ի՞նչ։ Հաճախ երբ տարբեր ավանդավորներ հետ կապված հարցադրում է լինում, ես ասում եմ, այո, մենք իրենց հետ միանգամից այդպես կտրել եւ ասել եկեք, իրավունք չունենք, ինչու՞։ Որտեղ լավ ասացինք, սխալ ես դու։ Այդտեղ քեզ սխալ կերակուր են տալիս։ Մարդը սովոր է գոնե ուտելու մի քիչ։ Ամեն դեպքում հոգևոր խոսք։ Անգամ Եհովայի վկան։ Խոսք է, չէ՞, հոգևոր ուտում։ Ճաշակում։ Երբ ասում ենք լավ մի գնա, ինքը չի գնաց։ Դրա դիմաց տալիս ենք որևէ բան, թե՞ չէ։ Եթե չէ, մենք ավելի վատթարն ենք հաճախանում։ Իրեն ինչպես Քրիստոս ասաց հրեաներին։ Ասում է՝ «Վայ ձեզ», ասում է, որ սովերու ցամաքներ եք պատտվում, երկինք գետին, հա, պատտվում եք, որը մի հոգով որ նորադարձ դարձնեք։ Իսկ այն որ նոր կերպով հավատա դառնա Աստծուն, նորադարձ Աստծուն հավատացող մարդ լինի, հետո ասում են ձեզանից ավելի վատն եք դարձնում, որտեղ ձեր կենցաղ ավելի գարտակեցնով է դառնում։ Կարճ, եթե կտրում եք այն կերակուրից ուրիշ կերակուր տալիս եք, թե չէ։ Եթե չէ, մարդուն կարող է կանխություն ասել։ Ես չեմ ասում ոչինչ չանել, այլ այն մարդկանց, ովքեր սխալ ճանապարհի մեջ են։ Այլ ժամանակակից լրագրողական մտքին էլ հաճախ սա ասում եմ մտերիմ լրագրողներին, ասում եմ, երբ ցույց է տալվում ցավը, գոնե պիտի դրա դիմաց բժշկության գոնե, հա, այսպես երբ ցույց տվի, այլապես մարդու կարող է հուսահատության տանել։ Լավ, մեկ էլ կասի, ինչ է, ճշմարտությունը չասեն, չէ, պետք է ասեն, բայց միշտ ցույց տալ, որ ճշմարտությունը նաև շարունակություն ունի։ Եթե հիվանդ ես, բուժում կա։ Եթե քաղցած ես, հաց կա։ Եվ երբ որևէ մեկին մենք ասում ենք սխալ ես, պիտի ասենք իսկ ո՞ն է ճշմարտությունը։ Եվ երբ մենք չգիտենք ճշմարտությունը, ուղղակի սկսում ենք աչքանալ մեր մատերով, թե դու սխալ ես, դու վատն ես, գնա, մենք դրանով իրեն ինչ-որ մեծ բարություն չեն կարող, ընդհակառակը իր համար մենք կարող ենք չարի մարմնացում լինել։ Հաճախ մենք դառնում ենք Աստուանուն, հա, դեռ դուք եք գալիս Աստուանուն, մենք չարն ենք ասել։ Հիմա երբ Քրիստոս կանչեց իրենց, տեսեք, հարստություն չխոստացավ։ Մաքսավորները կարծում են, որ վատ չէին ապրում, եթե մաքսավորային այն ընկալմամբ, որ հանցն էին առել ժողովրդի արհամարանքը, բայց ուրիշ պետության համար աշխատելը, հո լավ ապրել է դու։ Եվ մեղավորների սիմվոլ է։ Կաշառակեր, ու չգիտեմ, ուրիշի ունեցվածքը յուրացնող, այսքան էլ պետք դրանից ավելիին վերցնող մարդկանց համբավ ունեին։ Եվ հանկարծ, հա, Քրիստոս ասում է արին հետևից, այս մարդը լուրջ բան է թողնելու։ Եվ դրա դիմաց Քրիստոս էլ եմ ասում, գործարաններ, ագարակներ չի խոստանում։ Չի ասում, ամեն օր կայուն աշխատավարձ կունենաս, հա, դրանից էլ լավ կամ գոնը դրան մոտ, ինչպես մենք ենք ասում, հա, իսկ այդ առաջարկածը գոնը իմանալ հիմնական վիճակից լավ է, հա, գնամ մետրից։ Այլ ի՞նչ է ասում, մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի։ Երբ անգամ իր աշակերտներն ասում են, չէ, հետևից հետ կգանք, բան, այսպես անգամ երբ բաները կես կոչված այս որոտման որդիներն էլ ասում են, մայրը խնդրում է իրենց համար, որպեսզի Աստու արքայության մեջ աջուձախ կողմերը, ասում է, մկրտության, մի մկրտություն ունեմ, որ անցնեմ։ Իրենք կանցնեն, այն բաժակը, որը պիտի խմեմ, խմելու են։ Եվ ասում են, մարդու որդին գլուխը դնելու տեղ չունի, անգամ արջելու աղվեսները, գայլերը, ինչ-որ կենդանիները վայրի, հա, բույն ունեն։ Այս աշխարհում ես աստանդական եմ, նշտեր մարդ եմ ես։ Արդյոք պատրաստ է մարդը հիմա այս պահին թողնել իր բարեկեցությունը հանուն, ոչ, է, հենց վաղվա, այլ վաղը մյուս օրվա, բարեկեցության, այսպես ասեմ։ Երկնքի արքայության տեսլականի, որ երկնքում ասում ես, թե դու գանձերը ինչ որ ունես, բաժանի աղքատներին, եւ հավիտենական գանձեր կուտակած կլինես երկնքում։ Հիմա մեկը կասի, լավ, չեմ տեսնում այդ երկնքի գանձերը, ինչի համար ես գանձերս բաժանել։ Եվ այդ ոբը Քրիստոս երբ առաջարկում է նախ եւ առաջ, հա, հոգու արքայության այն գեղեցիկ ճամփորդությունը, որը մենք հաճախ կոչում ենք ռոմանտիզմ, ռոմանտիկ էսպես մտածում։ Հավատի ասպետ է կոչում իրեն Քրիստոսին դանիացի փիլիսոփակը Կերկեգորը։ Ասում է, հիմա այդ հավատի ասպետները քչացել են։ Մարդ, ովքեր պատրաստ են գաղափարի հետևից գնալ։ Տեսեք, մարդիկ միշտ սիրել են այսպիսի մարդկանց, ասպետներին միշտ, հա, գուսաններին ժողովուրդ ինչքան են սիրել։ Տատս մինչև վերջերս հիշում էր, թե ինչպես մեկ-մեկ գյուղ եկել են եւ սկսել են նվագել, ժողովուրդը ոնց են հավաքվել այդպես, ու իրենք այդպես բանահյուսական գեղեցիկ կտորներ այդտեղից են իրենք իմացել։ Այսինքն մարդ, որը ապրում է հանուն ուրիշի, մարդ, որը չի մտածում իր գրպանի մասին, այսպիսի մարդիկ մարդկանց սիրում են,
բայց ուղղակի դա միշտ չէ որ մոդա է, քանի որ ասում է դա այս մարդը ինչ է անում, որ իր ընտանիքը ինչ իմանամ, ամեն օր հաց ունի թե չէ, սերունդների համար ինչ է անում։ Հա, եւ հաճախ ասում են, հա ինքը լավ մարդ է, լավն է, բայց ես իրապես չեմ ուզում լինել, որովհետեւ չգիտեմ ինձ։ Այդպես կարող եմ դու պահել, ինչպես մենք դրենք հաճախ։ Եվ նրանից դա համար ես տեսնում եմ, որ շատ հաճախ հավատացյալ կանանց են, հավատացյալ տղամարդկանց են, ոչ հավատացյալ կամ իրենց հավատացյալ կարծով, բայց եկեղեցի չեկող մարդիկ հաճախ մեղադրում են, ասում են, ի՞նչ է տուն տեղ թողած, գնում եկեղեցի ամբողջ օր, ի՞նչ է տունը գործ չունեք անելիք, ձեր զավակները, ձեր ճաշի եփել է 1000 ու այսպիսի բան։ Ես միշտ ասում եմ, այդ դուք ամեն օր տանն եք, հələ հիշեք ինչքան ժամանակ եք անցկացնում հարևաններից ուրջում եք։ Հիշեք շուկայից գալիս կամ չգիտեմ, այնոր ծանոթ եք հանդիպում, փողոցում ինչքան կարող եք կանգնելու զրուցել։ Լիշի, այսինքն դուրս է գալիս, որ այդ հետեւեցի չեկողը ասած ամբողջությամբ 100% տանը նվիրված ասած ամեն վարկյանը տան համար օգտագործողն է։ Ես վստահ եմ, որ այդպիսի մարդիկ կան, բայց բոլորն այդպես չեն, հատկապես մեղադրողներն այդպես չեն։ Եվ դրա համար պիտի մենք կարողանանք հասկանալ ժամանակավոր ունեցվածքը հավիտենականից տարբերելու։ Քրիստոսի ասածը, երբ մարդիկ հասկացան ու պատրաստ եղան, ոչ միայն իրենց ունեցվածքը տնել, այլ իրենց անձը տալ հանուն ընտեր։ Ես Քրիստոսը չեմ, մեր հոգևորականներն են, Քրիստոսը չէ, որ ուղղակի ասեն, արեք իմ հետևից եւ դուք երնեք ու կանք։ Եվ դրա համար մենք ամեն դեպքում Քրիստոսի այս խոսքերը մեջ բերելով ձեզ ուզում ենք Քրիստոսի սիրո այդ կայծը բռնկումը ձեր ներսում գցել, ասելով՝ մեր հետևից չէ, Քրիստոսի հետևից եկեք գնանք, գալիս եք։ Որտեղ մենք մարդ ենք, ովքեր տկա է, մի օր կան, մի օր չկան, մի օր մեղավոր է, մի օր այդ մեղավորությունը երևում է, մի օր չի երևում, հա, մի օր ավելի այսպես, բայց այսպես նույնպես փոփոխական մարդիկ, բոլոր մարդիկ էլ փոփոխական, եւ մենք բոլորս էլ, եւ հոգեորականներս եւ աշխարականներս, ովքեր քրիստոնյա են, բոլորս ձգտում ենք ավելի մոտենալ Քրիստոսին, իր հետևից ավելի հաստատուն քայլել, այդ ճանապարհը, որով ինքը քայլեց, հա, աջուձախ շատ շեղվ է, մի քիչ ավելի կրնկակող իր հետևից գնա։ Եվ կարևոր մի բան կա այստեղ, երբ Քրիստոս 12 առաքյալներ է ընտրում, Հիսուս լեռը բարձրացավ եւ իր մոտ կանչեց։ Սա բարձրանալ է, իսկ բարձրանալ դժվար է, բայց շատ ավելի բարձր է, չէ՞ մեր։ Այս առօրեականությունից է վեր, մարդկային ճղճիմությունից է վեր, այս հաշվարկներից է վեր։ Եվ այսօր, երբ մենք հարության օրերի այս տոնական շրջանակում ենք, մեզ էլ կարող է հարց տրվել, այս ինչի է պահք չեք պահում, մենք չորեքշաբթի ուրբաթ այս օրերին չենք պահում, չէ՞, ինչի է կանանք հա իրար շնորհավորում, այո, 50 օր շարունակ մենք այդ ուրախությունն ենք ապրում, ցույց տալով, որ կգա ժամանակ, որ այլևս ոչ թե օրերով կսահմանափակվի, այլ հավիտենական, հա, չվերցացող ժամանակը պիտի լինի հարսանիքի։ Հիմա այո, այսան ու այս հետը, հիմա այո, Քրիստոսի հարսանիքն է, և դրա համար օրենքը կա առաքելական շրջանից կանոններ է, նայում են ոչ միայն մեծ պահքի շրջան, այլև Սուրբ Զատկից հետո 50 օր շարունակ հարսանիք չէին անում, որտեղ այդ Քրիստոսի հարսանիքի շրջանն է, այդ հարսանքավորների շրջան, մենք հիմա հարսանքավոր ենք, եթե հարսանիքի մեջ չենք, միանգամից երկու հարսանիք չենք կարող գնալ։ Եթե դրա համար ժողովուրդը ասում էր մայիս-վայիս, այդ շրջանում փոսակ չէին անում, մեծ մասամբ մայիսը համընկնում էր Սուրբ Զատկից հետո հինումքի շրջան, որտեղ ես էլ շատ մտածեց, թե ինչու ժողովուրդ օրինակ այս շրջանը չի ուզում, չի գալիս պսակի, հետո անդրադարձա, որ մեծ մասամբ մայիսի հետ է համընկնում Քրիստոսի հարության 50 օրերի շրջանը, օրինակ այս տարի մինչև հունիս ձգվում է դա, եւ հունիս հոգեգալստի շրջան ավարտման, հունիս 12-ը Սուրբ Ռիպսիմյանց գույսերի տոնն է, եւ դա էլ առաջին օրն է, որ պսակ կարելի էր։ Հիմա մեր ժողովրդի մեջ այլ շատ բաներ դեռ այդքան վերականգնման փուլու մեջ են, եւ մենք ոչ մեկից այսպես իրավություն ենք խեղդելով, ասենք դե գիտես, չի կարելի գրված է բանը, որտեղ մենք էլ հաճախ ի վերջո շատ բաներ աստիճանաբար ենք կարողանում վերականգնել, եւ դա համար կարծում եմ առաջին ետապն է նախ հաստատել այն, որ կարողանանք մեծ պահքի ընթացքում պսակ չանելու այն հորդորը, գրահանգը, պատվերը, որ կար կանոնը, որ մեր հայերի կողմից կար չանել, այդ նոր հասնել նաև սրա։ Չնայած ես Գևորգ Քաթոլիկոսի օրացույցը նայեցի, որտեղ 1950-ականներին արդեն սահմանվել է, որ Սուրբ Զատկից առաջին 8 օրը, որ կար մինչև նոր Կիրակի կրկնազատիկ, հա, այդ շրջանում չէր կարելի, եւ դրանից հետո կարելի էր պսակ անել։ Երկար խոսեցի, կարճ էի ուզում, ամեն դեպքում
Երբ հարցնեն, ինչու ձեր վարդապետը մաքսավորների ու մեղավորների հետ է, ուտում ինչու եք դուք շփվում մաքսավորների ու մեղավորների հետ, ինչու են ձեր հոգևորականներն ավազակների հետ շփվում, հաճախ օլիգարխների հետ շփվում, ինչու են գնում բանտեր, ինչու են բանտ գցողների կամ բանտում հայտնվողների հետ շփվում, այս բոլորի պատասխանը Քրիստոս ինքն է տալիս, ասելով, հա որ մեղավորներին են կականչելու ապաշխարության։ Այլ հարց է, որ գուցե մենք, այո, վատ անենք այս ծառայությունը եւ արդյունքում մեղավորները ապաշխարության չգան։ Այս սա արդյունք պիտի տա։ Եվ դրա համար աղոթենք, որպեսզի այս մեղավորների, մեր պես մեղավորներից սկսած, մինչև այնպիսի մեղավորներ, որոնք ավելից հայտուն են երևում, իրենց համար ապաշխարության կանչը իրոք սրտին դիպչի։ Այն մարդկանց կողմից քարոզվելով, որոնք Քրիստոսի առաքելությունն հանձնարար։ Եվ այո, աղոթենք, որպեսզի ավելի շատ հիվանդանոցներում, բանտերում, կարիքավորներին, մեղավորներին, հազար մի տեսակ փորձությունների մեջ եղողներին Աստծո խոսքը հասնի եւ հասնի ընկեր, ինչպես Քրիստոսով հասավ եւ մարդիկ դարձ եկան։ Վկան Զաքյոս մաքսապետը, վկան մաքսավոր Մատթեոսը, վկա Սիմոնը Բորոդ, վկան են բոլոր մարդիկ, ովքեր եկան Քրիստոսին եւ դարձան Քրիստոսի զավակ, Քրիստոսի առաջնորդ։ Հետեւաբար գնացեք, ասում է, սովորեցեք, որ ողորմություն են կամենում եւ ոչ թե զոհ։ Ոչ թե ուղղակի դատապարտել եւ ասել վերջ ու վատն ես, հա, այլ ողորմությունն Աստծո ցույց տալ, որ այո, Աստված հավասարապես սիրում է բարերին, բարիներին, չարերին, հարուստներին, աղքատներին, չգիտեմ, մեղավորներին ու արդարներին եւ արևն ու անձրևը ո՞նց է բաշխում բոլորին։ Այս կերպ էլ մենք Քրիստոսի խոսքը բոլորին բաշխենք, չասենք այ մեծ մեղավորներ կան, գնացեք իրենց քարոզեք, մեզ մի քարոզեք, ասում ենք, չէ, բոլորին էլ քարոզելու ենք, որտեղ բոլորին մեջ էլ հավատացողների քիչ տոկոս է։ Քրիստոս լեռը բարձրացավ ու կանչեց։ Հիմա էլ Քրիստոս բարձրացավ երկինք ու ինչպես ինքն ասաց, կբարձրանամ եւ բոլորին կձգեմ դեպի ինձ։ Եվ իր ձգումը կանչով է։ Եկեք իմ հետևից։ Մենք ենք ընտրողը, գնանք թե ոչ։ Դերևս այս արկախող, հա, հարցման հարցումով պիտի ավարտեմ, որպեսզի ամեն մեկի համար խոգման երկար ճամփորդություն լինի, թե մենք իրոք գնում ենք իր հետևից թե չէ, իրոք իր ձայնը լսել ենք թե չէ, իրոք մենք լեռն ենք բարձրանում, իրոք մենք Քրիստոսին ճանաչել ենք, որ հետևից գնանք, իրոք այդ գնալը փոխել է մեր կյանքը, եւ իրոք մեզ տեսնելով, այո, պիտի տեսնեն տարբերությունը մեր անցած կյանքի եւ այժմյան, ինչպես վստահ եմ Մատթեոս մաքսավորի դեպքում տեսնել։ Հետևաբար եկեք իմ հետևից Քրիստոսի խոսքը, թող այսօր է բազմապատկի մեր ականջներին եւ մեզ նորովի վերարժեվորելու առիթ դառնա մեր քրիստոնեական ուղով։ Քրիստոս հարյա իմանաց։ Ձեզ եւ մեզ, մեզ հարյա։ Որդի ալինակ Աստոսուր, հոգու շնորհներով, Պաղոթյան գնաք, եթե մեր տեր հարության Քրիստոս միստ ձեզ հետ կլինի։